այստեղ լավ է։ Հարգելի գործընկերներ, իհարկե Միրան Պողոսյանից հետո խոսալը շատ դժվար է ինձ լինելու, բայց լսում եմ ձեր հարցերը։ Facebook-ում գրառում էիք կատարել համանդրական դատանի որոշումից անմիջապես հետո 8-0-ի մասին հիշատակում էիք արել։ Դա գաղտնի ինֆորմացիա է, դες ո՞նց։ Հարգելի գործընկերներ ջան, ես նաև 8-0-ի վերաբերյալ հստակ պարզաբանումը ներկայացրել եմ, որը պարզ տրամաբանությունից ելնելով։ Սահմանադրական դատարան այնպիսի կառույց է, որտեղ եթե դատավորը դեմ է լինում որոշմանը, ներկայացնում է հատուկ կարծիք։ Տվյալ դեպքում պարոն Դիլանյանը հրապարակեց, որ եղել է միայն պարոն Խունդկարյանի հատուկ կարծիքը, այն էլ պատճառաբանական մասի, ոչ թե եզրափակիչ մասի վերաբերյալ։ Այս պայմաններում ինչ հետևություն է հնարավոր անել, որ եղել է 8 կողմ ձայն։ Պարոն Վարդևանյան, անդրադառնանք այսօրվա նիստին, նախ դատախազության միջնորդության վերաբերյալ դուք նշում եք 3, որ եւս մի քանի օր շարունակում է մինչեւ դատական նիստը քրեական հետապնդումը, հիմա մինչեւ ապրիլի 2-ն է շարունակվելու, այսինքն կարող է եւ նիստերով շարունակվել այս գործը, ինչ։ Տեսեք, առաջին հերթին եկեք արձանագրենք այն դատախազները, որոնք միշտ խրոխտ ձայնով գալիս ներկայանում էին դատական նիստերի, նույնիսկ ասում էին, որ իրանք ոչ թե օգտագործվող են, այլ օգտագործող, այսօր նույնիսկ դատական նիստի չներկայացան։ Ամբողջ դատախազությունից մեկ դատախազ չգտնվեց, որ գա ներկայանա դատական նիստի։ Սա ինձ համար ապշելու երևույթ է։ Ինչով է դա պայմանավորված։ Դա պայմանավորված էր մի պարզ պատճառով, որ երևի թե վախեցան գալ ներկայանալ դատական նիստի, որտեղ ուրիշ տրամաբանություն որոշումը հրապարակվել է երեկվա դրությամբ, որոշման եզրափակիչ մասը հրապարակվել է մարտի 26-ին, իսկ եզրափակիչ մասից արդեն ամեն ինչ պարզ էր, որ օրինակ Յուրի Խաչատուրովի, գեներալ գնդապետ Օհանյանի դեպքում արդեն իսկ քրեական հետապնդումը ապօրինի է, որովհետև քրեական օրենսգրքում այդ հոդվածը չկա։ Դատախազությունը հիմա փորձում է ամեն կերպ, կարելի ասել քաղաքական պատվիրատուների իղձերը եւ ցանկությունները ինչ որ կերպ հետաձգել, թե ինչ է անում, շատ դժվարանում եմ ասել, բայց մի բանը հստակ կասեմ, սա իրավաբանություն չէր։ Այն ինչ դուք այսօր այստեղ տեսաք, որ դատախազներ չեն ներկայանում, կարային գային ներկայանային դատական նիստին ասեին, գիտեք, միջնորդություն ենք ուզում ներկայացնենք, մենք էլ կլսեինք այդ իրանց բանավոր միջնորդությունը կհասկանայինք, բայց դատական նիստի վախենալ գալ ներկայանալ, սա խայտառակություն էր ուղղակի։ Չէ, իրենց չներկայանալ եւ գրավոր ներկայացնել, այդ տարբերակ։ Այ հիմա կներեք, էլի, ես զուտ ուզում եմ հասկանալ, եթե Տիկին Դանիբեկյանի համար նորմալ էր այդպիսի ձևով նիստեր հետաձգելը, ես ունեմ 10-ից ավել ՍԴ որոշումներ, որոնք ուզում եմ ուսումնասիրեմ, պատրաստեմ եւ տարատեսակ միջնորդություններ ներկայացնեմ, հենց այդպես էլ անելու եմ։ Օրինակ մյուս բոլոր նիստերին ասել եմ, գիտեք, մի քանի հատ նոր սահմանադրական դատանի որոշում կա, մի քանի հատ նոր մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշում կա, ես դրանք բոլորը ուզում եմ ուսումնասիրեմ եւ գամ ներկայացնեմ միջնորդություններ։ Դե նիստերը հետաձգեք։ Ձեր հետագա քայլերի մասին էլ ասեք, կարող է ինչ որ մի կերպ այս հարցի քննությունը հետաձգել։ Գիտեք, ես դատախազությունից արդեն ամեն ինչ սպասում եմ։ Հնարավոր է այդ օրն էլ ասեն, որ հենց այդ է եվրոպական դատարանի նախադեպ ենք տեսել, որ ուզում ենք ուսումնասիրենք։ Տենց այնքան բան կարան ասեն։ Դիտողների իրավահաջորդների ներկայացուցիչներն ասում են, որ մեղադրանքը պետք է լրացվի 223 հոդվածով հանցավոր համագործակցություն ստեղծել է կարծեմ։ Դա ժպիտ է առաջացնում ինձ մոտ, ճիշտն ասած, հետեւաբար մենակ դա կարող եմ պատասխանել։ Այո։ Վերավորակման վերաբերյալ առհասարակ, իդեպ սա էլ պարզաբանեմ, միայն ժպիտով չսահմանափակվեմ։ Վերավորակման վերաբերյալ քրեական դատարության օրենսգիրքը ուղղակիորեն նշում է, որ պետք է լինեն կոնկրետ նոր փաստական հանգամանքներ, որոնք նախկինում հայտնի չեն եղել։ Որն է այդ նոր փաստական հանգամանքը։ Ուզում է ուժողների իրավահաջորդի ներկայացուցիչները ուզում են ասեն, որ հատուկ քննչական ծառայությունը եւ դատախազությունը այն աստիճանի ոչ կոմպետենտ են եղել, որ 1 տարի գործ են քննել, գտել են, որ 300.1 հոդվածն է այն հիմքը, որով կարող են մեղադրանք առաջադրել, բայց սխալ են եղել։ Այսինքն տենց վիրավորում են ՀԿՑ-ին ու դատախազությանը, նույնիսկ ես ՀԿՑ-ի եւ դատախազության համար վատ եմ զգում նման վիրավորանքի պայմաններում։ Բայց մի բան եմ ուզում ձեզ բոլորին խնդրել, հարգելի գործընկերներ, օգտվեք համացանցից, վերհիշեք միջնորդությունը քրեական հետապնդումը դադարեցնելու վերաբերյալ, որը ներկայացրել էր Էրիկ Ալեքսանյանը, եւ տեսեք, թե Գևորգ Բաղդասարյանը ինչ է խոսում այս գործով վերավորակման հնարավորության մասին։ Էրիկ Ալեքսանյանը հենց խոսում էր, որ տվյալ դեպքում ոչ թե պետք է լինի սահմանադրական կարգը տապալելը, հանցակազմը օրինակ, այլ պետք է լիներ 308 կամ 309-րդ հոդվածը։ Եվ տեսեք, թե ինչ է պատասխանում գլխավոր դատախազի տեղակալ Գևորգ Բաղդասարյանը։ Եվ իդեպ Գևորգ Բաղդասարյանը նույնիսկ կարելի ասել իմ հիմնավորումներից ավելի լավ ձևով հիմնավորում է, ինչպես չի կարող լինել արարքի վերավորակում սահմանադրական կարգը տապալելը հոդվածի դեպքում, քանի որ
բառացի մեջ բերեմ, այն կլանում է բոլոր մյուս տեսակ հանցակազմերը։ Դա պարոն Վարդանյան, այս մեղադրանքը առաջադրելիս իրավաբաններ են աշխատել։ Իրենք չգիտեն, որ այս հոդվածի հետ, չգիտեմ, սահմանադրության խնդիր կարող է լինել։ Ես վստահ եմ, որ այդ իրավաբանները գիտեին, որովհետև դեռ այդ խնդրի մասին 2009 թվականին Դավիթ Հարությունյանն էր հայտարարել, հենց օրենքի նախագծի հեղինակը։ Իմաստն էլ ասեմ ձեզ որն էր, որովհետև 300.1 հոդվածը այն աստիճան խայտառականորոշ հոդված էր, բայց նաև վաղեմության ժամկետի խնդիր չէր առաջացնում այդ բան։ Դրա համար ընտրել էին հենց այդ հոդվածը։ Իրականում եթե իրենք իրավաբան կնկատեք։ Գիտեք ինչն էր խնդիրը, որ նաև իրենք նկատել էին, որ մենք որպես իրավաբաններ, փաստաբաններ, ես ինքս սահմանադրական իրավունքի մասնագետ, առաջին իսկ օրվանից բարձրաձայնում էինք սահմանադրականության խնդիրը։ Բա թող ունենային իրենց մեջ խիզախություն, կասեցնեին գործի վարույթը եւ դիմեին սահմանադրական դատարան։ Դուք գիտեք, որ գլխավոր դատախազը օժտված է նման լիազորությամբ։ Գիտեք ինչի համար են օժտել նման լիազորությամբ, որ նման իրավիճակներում չհայտնվեն։ Իսկ հիմա էլ հայտնվել են այդ իրավիճակում, փոխանակ ցույց տան, որ իրենք իրականում իրավունքի գերակայության, օրենքի գերակայության սկզբունքով ղեկավարվողներ են, ինչպես իրենց կոլեգիաների նիստերի ժամանակ հայտարարել էր պարոն Դավթյանը։ Բայց փաստորեն այն աստիճան վերաբերմունք ունեն, որ նույնիսկ չեն կարողանում դատական նիստի ներկայանալ, ինչա որ իրենց համար պետքա լինի ոչ հաճելի միջավայր, պետքա գան եւ ընդունեն իրենց սխալը։ Ես կարծում եմ դա միայն իրենց ավելի կբարձրացներ, հավատացեք։ Չէր իջացնի այլևս այն մակարդակի, որտեղ իրենք իջել էին, այլ կփորձեր դա իրենց բարձրացնել։ Չօգտվեցին այդ հնարավորությունից, դե հիմա թող հետո մյուս անգամ խոսեն օգտագործվել եւ օգտագործելու վերաբերյալ։ Վարդանյան, ձեր հետագա քայլերը հաջորդ նիստի ներկանալի ու ներսում ինչ-որ բան էիք քննարկում մյուս պաշտպանների հետ միասին, ինչ-որ Ըստ էության տեխնիկական բնույթի հարցեր էին քննարկում, դրա մանրամասները որպես այդպեսին այդքան էլ հետաքրքիր չեն լինի։ Մի բան եմ ուզում արձանագրել, որ դատախազները ուզում էին 3-7 օրը դատական նիստը նշանակվեր, Տիկին Դանիբեկյանը նշանակեց ուրբաթ օրը, դա իհարկե արդեն իսկ նաև աննախադեպ էր, որովհետև խնդիրը ինչումն է։ Այս գործը չի կարող էլ նիստերով որոշվել։ 300.1-ի մասով եմ իդեպ ասում։ Դուք գիտեք նաև զավեշտալի մեղադրանք էլ կա պարոն Քոչարյանին եւ պարոն Գևորգյանին, որի մասով մենք չենք էլ խոսում, որ քրեական հետապնդումը պետք է դադարեցվի։ Բայց հիմա հարց է առաջանում։ Օրինակ, եթե գեներալ գնդապետ Խաչատուրովը որոշի այսօր լքել Հայաստանի Հանրապետության սահմանները, ինչ որ խնդիր պետք է առաջանա։ Դառնա օրենքը խախտող։ Հենց այդ հարցը իհարկե կդառնա օրենքը խախտող, որովհետև Յուրի Խաչատուրովին մեղադրում են մի հոդվածով, որը գոյություն չունի։ Աննա Դանիբեկյանը պետք է հենց 3 արդեն դադարեցրած լիներ, որովհետև Միրանը Պողոսյան ուղղակիորեն մատնանշեց 35-րդ հոդվածի 5-րդ մասը քրեական դատարության օրենսգրքի դնում է այդ պարտականությունը վարույթ իրականացնող մարմնի վրա։ Վարույթ իրականացնող մարմինը դա Աննա Դանիբեկյանն է։ Բայց ամեն դեպքում տեսանք այն ինչը որ հաճախ տեսնում ենք։ Ձեզ համբերություն Ժորժ ջան, ձեզ շատ-շատ շնորհակալ եմ։